Doğru şeyin. Mayıs 20'na ժամը 20-ն է։ Այս մոսկովյան լիճն է։ Հիմա ուզում ենք սենց ոտով գնանք մինչև օպերա, տենանք ինչ կա, չկա։ Ու էլի հետ գանք ստեղ։ Այս մոսկովյան փողոցն է։ Գնացինք։ Այս էլ արդեն երեխեքը սաղ բացել են, նայեք, թռնում են։ Մի քանի օր առաջ չկար այդ թռնելու։ Ընդհանրապես ժողովուրդը շատ է։ Դա այնտեղ ինչ-որ նոր բան է։ Նոր բան են դրել։ Չէ, մի հատ գնամ այդ նկարեմ գամ, էլի կարող է հետո չլինի։ Հա, այս է, այս նոր են դրել։ Հատել ընդեղ է, բայց ընդեղ մարդ չկա։ Այս նորություն է։ Վելը սաղ համար կհասնեն զոզվել դիհարկե, բայց այս սկիզբն է։ Սկիզբը միշտ հետաքրքիր է ամեն ինչը։ Եկաք մեր մարշրուտով գնանք, ասել տիկինան այդը։ Դե գնացինք սենց։ Շեղվեցինք մարշրուտից։ Եսաց Մաշմերուկին հասանք, Մաշտոց ու Մոսկովյան։ Այդեղ Սարոյանն է, Վիլյամ Սարոյանը։ Այսօր սպասում ենք կանաչ լույս տա։ Այս էլ կանգառն է, նստարաններով, այս էլ մարշուտքը եկավ, երկրորդ մարշուտք, ու տնենք ուր է գնում։ Այս հետո դուք կկարտրեք, ես չեմ տեսնում։ Ես էլ հասանք Ֆրանսիայի հրապարակ։ Քսանվեց աստիճան, 8:15 րոպե։ Уже постепенно перестали на меня внимание обращать. Սրանք սեկցիային են սպասում։ Սահատնովա փողոցը։
ոնց ան նկարվում։ Այս օպերան ստեղից օպերայի հայատն է սկսվում։ Ստեղ էլ ոնց սրճարան են սարքել։ Տորտի նման գնանք հայատ, տենանք ինչ կա, որ են բացվել, էլ է լրիվ չեն հավաքել կեղտերը բանը, բայց սեզոնը սկսվում է ամառային, ես էլ մոտենում ենք հայատին օպերայի։ Եղեր սենց լրիվ երջանիկ կյանքը, 30 Երևում է, որ շոքեր է ընգնում արդեն։ Տեղել արդեն հյուսիսային պողոտանը։ Հումանյանը շահորվան չէ արձենը շերստ Հումանյանը Ստիքով ամեն մեկը գոնյա մի անգամ իչ էլ է կյանքում, ճիշտ եմ ասում։ Ես ասակից սկսած։ Սենց օպերայի հայատ։ Մայիսի 20-ին մոտարապես 8-20 կողմերը, ստեղ էլ սենց մեքենակատվածային իրավիճակ, սաղ մեքենայա։ Եկանք էլի դուս եկանք Մաշտոց փողոց։ Մութը արդեն ընգնում է, նկատում եք։ Ես ցուցանակներ են։ Են էլ կազիրյոքն է։ Խաղացանքը։ Եթե հետաքրքրի, կարակ ինձ դումա կանգնացնեք նայեք։ Եսա գնամ մյատել են կողմը։ Ես լրիվ մթնեց մի անգամից, չէ։ Ուտանցքես պտիվ մի։
Հասանք Խաչատրյանի արձանին։ Այս քամին լավ չի։ Ինձ լավ է, հովացնում է։ Ձեզ լավ չի, աղմուկը։ Ամպերատար սպասում է։ Գնացինք։ Ստեղ էլ հիշում եք միշտ ԳԱԻ մեքենաներ էին կանգնած։ Հիմա փոխել են մոտոցիկլետը, միշտուատ։ Երևի մեքենան թանկ էր նստում։ Հլը տենանք իրոք փոխել են, թե մի օրվա բանը։ Եկեք այսօր վերջացնենք սրանով։ Չէ, մի րոպե մի հատ էլ մոտենամ, ժամն էլ նկարեմ նորից, այնտեղ կվերջացնենք։ Աստիճանը 9:25 է պատրաստ։ Լավ մնաք, ստեսին ձեզ։ Ես ոնց էր թատրոնում, չէ, որ վազում են զանգից հետո։